1965 թվականին Նյու Յորքի ժամանակակից արվեստի թանգարանում կայացավ օպտիկական արվեստին նվիրված զգայուն աչք ցուցահանդեսը, որով էլ Վիկտոր Վազարելին հրճակվեց օպարտի հիմնադիր, իսկ օպարտն էլ արվեստի առանձին տեսակ։ Կաֆեսջան արվեստի կենտրոնում բացվեց Վիկտոր Վազարելի օպտիկական հեռանկարներ ցուցահանդեսը։ Տեսողական խապկանքի միջոցով եւ թվացյալ շարժման հետևանքով ստեղծվող պատրանքային տարածության մեջ փորձել է կողմնորոշվել Հերմինե Հակոբյանը։ Նրա ստեղծագործությունների բազմաչափ տարածությունները ներքաշելով դիտողին ակտիվ հաղորդակցման մեջ առաջացնում են թվացյալ շարժում, որն իրականում օպտիկական խապկանք է։ Սահմանելով աբստրակցիայի իր ոճը, իր գործերում Վազարելին շարունակում է զարգացնել շարժման, հեռանկարի եւ պատրանքային տարածության պատկերման սկզբունքները պարզ երկրաչափական ձևերի մեջ։ Ըստ արվեստաբանների, նրա աշխատանքները ձեռք են բերում մաքուր վերացականություն։ Առարկայական աշխարհը դադարում է երևալ նրա երկրաչափական հորինվածքներում։ Վազարելին, ինչպես ինքն է ասում, ասում է, որ ինքներն ավելի մոտ է տեսնում կանգնած բնությանը, մոտ է զգում, քան որևէ այլ գեղանկարիչ, եւ դա բացատրում է նրանով, որ ինքն իր արվեստում միկրո եւ մակրո տիեզերքների կարծես ներքին կառուցվածքն է ներկայացնում։ Օրինակ համեմատում է տերևների հետ, ծառերի եւ այլ, եւ կարծես իր աշխատանքներում և բջջային կառուցվածքը եւ այս կոնկրետ վեգաներում ուռուցիկությունը տիեզերական, որ ինքը նմանեցնում է պուլսարների, կարծես ասում է մեծ պայթյունի հետևանքով առաջացած այդ մարմինները, պուլսարները, դրանց հետ է համեմատում իր աշխատանքները, այսինքն միկրո եւ մակրո տիեզերքների համադրում կա իր աշխատանքներում։ Ամբողջությամբ նվիրվելով արվեստին եւ գեղարվեստական նոր արտահայտչամիջոցների որոնմանը, փնտրելով գեղարվեստի համամարտկային լեզու, Վազարելին մշակում է նոր արվեստատեսակի առանցքային գաղափարը, գեղարվեստի հիմնատարը եւ այն սահմանում որպես գեղեցիկի վերացական էություն։ Կաֆեսջան արվեստի կենտրոնի ցուցադրությանը ներկայացվեց տարբեր շրջանների 44 աշխատանք, որոնք բացահայտում են նկարչի բազմակողմանի արվեստը։ Կենտրոնը, օգտագործելով Վազարելիի մշակած գեղարվեստի այբուբենը, նախապատրաստել է անվճար կրթական ծրագիր 5-ից 11 տարեկան եւ ավելի բարձր տարիքային խմբի երեխաների համար։ Երեխաներին ցույց տալով ներկայացված աշխատանքների շարքը հիշեցնում ենք գեղարվեստի այբուբենը եւ ասում ենք, կարող եք ասել որն է գեղարվեստի այբուբեն։ Բնականաբար միանգամից ընկալում են, որ պարզագույն երկրաչափական մարմինների համադրմամբ ընկալում են, որ սա է գեղարվեստի այբուբենը։ Սահմանելով ձև գույն միասնության սկզբունքը, Վազարելին ստեղծում է գեղարվեստի այբուբենը, որի բաղկացուցիչ հիմնատարերը գույնի եւ ձևի անընդհատ կրկնվող վերադասավորումներն ու փոխակերպումներն են, ասում են արվեստաբանները։ Մշակելով գեղարվեստի այբուբենը որպես գեղարվեստի համամարտկային լեզու, Վիկտոր Վազարելին ձգտում էր արվեստը հասանելի դարձնել յուրաքանչյուրին, նպաստելով արվեստի եւ հասարակության ներդաշնակ զարգացմանը։ Գաֆեսջան արվեստի կենտրոնում այսօր բացվել է Վիկտոր Վազարելիի օպտիկական հեռանկարներ ցուցադրությունը։ Կենտրոնում ներկայացվել է արվեստագետի ստեղծագործական ուղու տարբեր շրջաններին պատկանող աշխատանքների ընտրանին Ժերարդ Գաֆեսջան հավաքածուից։ Այն ամբողջությամբ բացահայտում է Վիկտոր Վազարելիի բազմակողմանի արվեստը։ Յուրաքանչյուր ձև գույնի հիմք է, յուրաքանչյուր գույն ձևի հատկանիշ։ Օպարտի հիմնադիր Վիկտոր Վազարելիի մոտեցումն է։ Օպտիկական ազդեցության գույն ձևի փոխհարաբերության հիմնախնդիրներն ուսումնասիրելով Վազարելին զարգացնում է երկրաչափական աբստրակցիայի իր ոճը։ Նա հիմք է դնում արվեստի նորոգության։ Որպես գեղանկարիչ եւ ասում է, որ իր աշխատանքներում ինքն ավելի մոտ է կանգնած բնությանը, քան ցանկացած այլ գեղանկարիչ, քանզի ինքը ներկայացնում է նման աշխատանքներում, ինչպես տեսակ, միկրո եւ մակրո տիեզերքները։ Ինքը ունի շատ հետաքրքիր մաթեմատիկական հաշվարկներ, փիլիսոփայություն եւ այդ ամենի կիրառմամբ եւ համադրմամբ ստեղծել է այս հրաշալի աշխատանքները։ Վիկտոր Վազարելիի օպտիկական հեռանկարներ ցուցադրությունը տեղի գտել Գաֆեսջան արվեստի կենտրոնում։ Ներկայացված են արվեստագետի 44 գործերը։ Վազարելին ստեղծում է գեղարվեստի այբուբենը, սահմանելով ձև գույնի միասնության սկզբունքը։ Իսկ այս այբուբենի հիմնատարերը գույնի եւ ձևի փոխակերպումների վերադասավորումների արդյունքում առաջացնում են հորինվածքների անսահմանափակ համակցություններ։ Վիկտոր Վազարելիի օպտիկական հեռանկարներ ցուցադրությունը Գաֆեսջան արվեստի կենտրոնում կցուցադրվի մինչև տարեվերջ։ Հասմիկ Օհանյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։ Յուրաքանչյուր ձև գույնի հիմք է, յուրաքանչյուր գույն ձևի հատկանիշ։ Սեպտեմբերի 10-ին Գաֆեսջան արվեստի կենտրոնում բացվեց հունգարացի օպարտ ուղղության հիմնադիր Վիկտոր Վազարելիի աշխատանքների ցուցահանդեսը։ Դրանք էապես տարբերվում են մնացած նկարչական ուղություններից։ Ցուցահանդեսի նկարները ներկայացված են Ժերարդ Գաֆեսջան հավաքածուից։ Մենք ունենք տարեկան
մեր ցուցահանդեսային ծրագրերը։ Եվ ահա Վիկտոր Վազարելին արդեն անցած տարվանից ի վեր ընտրված էր այս տարվա աշնանը բացում անելու եւ ցուցադրելու։ Վազարելիի գործերը մինչեւ այժմ վերցանման փուլում են, դրանք արված են մետաքսի վրա, ընդգրկելով նաեւ երկրաչափական պատկերներ։ Ավելի քան 44 նկարներ դեռ երկար կզարմացնեն այցելուներին։ 1865 թվականին Նյու Յորքում բացված ցուցահանդեսում, որը կոչվում էր Զգայուն աչք, Վիկտոր Վազարելին կոչվեց օպարտի նախահայր։ Նրա աշխատանքները այսօր ներկայացված են Գաֆեշչյան թանգարանում։ 19-րդ դարի արվեստագետը նպատակ ուներ պատկերներում առաջացնել ուռուցիկության պատրանք կամ գոգավորության խապկանք։ Գունային անցումները, գծային տարանջատումները, լույսի եւ ստվերի հակադարձումները առեղծված են թվում։ Ցուցահանդեսը կգործի մինչև տարեվերջ, մնում է այցելել և հիանալ օպտիկական արվեստի հեռանկարներով։ Դավիթ Դարցյան, Անդրանիկ Մամիկոնյան, ArmNews։ Օպտիկական խապկանքների սիրահարներն այսուհետև կարող են ոչ միայն այցելել օպարտ ոճի աբստրակցիոնիզմի ցուցահանդես, այլև փորձել ինքնուրույն ստեղծագործել։ Գաֆեշչյան թանգարանում բացված նկարիչ Վիկտոր Վազարելիի օպտիկական հեռանկարներ խորագրով ցուցահանդեսում այցելուները նկարներին ծանոթանալուց հետո վրձնով կամ մատիտով փորձում են վերարտադրել տեսածը։ Երեխաների համար ցուցահանդեսը այցելությունն անվճար է։ Այսօր փոքրիկների աշխատանքին հետևել է նաև իմ գործընկեր Արսեն Դումանյանը։ Կաֆեշչյան թանգարանի այս սրահ փոքրիկների մուտքն անվճար է։ Ցուցասրահում ներկայացված հունգարացի նկարիչ Վիկտոր Վազարելիի 44 աշխատանքները նաև ուսուցողական բնույթի են։ Սեպտեմբերի 9-ից հատուկ երեխաների համար նախատեսված այս ցուցահանդեսն արդեն բազմաթիվ երեխաներ են այցելել։ Վազարելին օպտիկական հեռանկարների մեծ վարպետ է։ Նկարներում եռանկյունիների, քառակուսիների և գնդերի համադրությունն ու գունային յուրահատուկ խաղը օպտիկական խապկանք է ստեղծում։ Երեխաներին խապկանքները ձգում են թանգարանի աշխատողները նկատել են, որ նրանցից շատերը առաջին այցելությունից հետո նորից են գալիս։ Ցուցադրությունը դիտելուց հետո փոքրիկներին առաջարկվում է վերարտադրել տեսածը։ Այստեղ այս կուբիկը առջևն է, իսկ ես ետևը։ Իսկ երբ որ շուրջեն, ես է ետևը, իսկ ես առջևը։ Կուբիկներ, որը վերջում ամբողջը որ ներքեմ կարստացվի խաչերմից։ Ցուցահանդեսի հարևանությամբ գտնվող փոքրիկ սրահում, որտեղ նկարում են երեխաները, հնչում է գերմանացի կոմպոզիտոր Բախի երաժշտությունը։ Այստեղ ցուցադրված 12 աշխատանքները ոգեշնչված են նրա երաժշտությամբ։ Նկարների անվանումները նույնպես երաժշտական են. Սա Դորենե, Միուսը, Միլան։ Բախի երաժշտությամբ ոգեշնչվում են նաև երեխաները։ Վազարելիի օպարտն ավելի պատկերավոր է դառնում հատկապես նրա ծնունդ շարժվող աշխատանքում։ Սրահում ստեղծագործում են ոչ միայն երեխաները, մեծերը սակայն օպտիկական խապկանքներից ստացած իրենց տպավորությունները վերարտադրում են վրձինով մետաքսե կտավի վրա։ Սեդա Աբราհամյանը իր թորնիկի հետ Գաֆեշչյան թանգարան հաճախ է գալիս։ Այսօր փոքրիկի հետ միասին փորձել են երկրաչափական աբստրակցիա պատկերել։ Եթե փոքրիկ Հանրիի համար նկարչությունը լրացուցիչ զբաղմունք է, ապա տատիկի համար լիցքաթափման միջոց։ Ինքը շատ սիրով Արմենիան ամբողջ շաբաթը սպասում է, որ շաբաթը պետք է գա, եւ նա պետք է այցելի կենտրոն եւ ինչ որ շփվի երեխաների հետ, ինչ որ մի բան ցարքի։ Ինչու՞ ես քո մանկությունը, ոնց ես դու քո ժամանակը այդ ինչ որ որոշ բաներ էլի ցարքի, աշխատում ես իրանց հետ շփվել։ Արսեն Դոմանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։